Բարև ձեզ, եթերում վերելք հաղորդաշարն է։ Ես հրավիրում եմ ձեզ այսօր մասնակից լինելու մի քննարկման, որի վերնագիրը սահմանել ենք այսպես՝ հյուրիս հետ ճգնաժամից դուրս գալու ելքը եւ փորձելու ենք ճգնաժամից դուրս գալու ելքի շուրջ խորհրդացել։ Հյուրս Տրդատ Դոնեկյանն է, խորագետ, թաքնագետ, փիլիսոփա, ով առաջին անգամ չէ, որ այստեղ է։ Ուրախ եմ ձեզ եւս մեկ անգամ ողջունել, պարոն Դոնեկյան։ Պատերազմից առաջ մենք երկուսով այստեղ զրուցել ենք, ելի այսպես լուրջ բարդ թեմաների շուրջ, եւ մեր զրույցի բովանդակությունը այնպեսին էր, որ համացանցում վերնագիրը դրվեց այսպես, մոտավորապես եմ հիշում, ներկա մենթալիտետը ունեցող ժողովուրդը չի կարող պետություն ունենալ։ Մոտավորապես այսպեսին էր, ես համոզված եմ այն ժամանակը մեզ հետ քչերը կհամոզվեին, իսկ հիմա ինչ եք դուք տեսնում ձեր միջավայրում այս վերաբերմունքը չի փոխվել մարդկանց, որ այն ժամանակ մենք ճիշտ էինք։ Մեր տագնապը, որը չեսնում ենք, ճիշտ էր։ Բարև ձեզ, ցավալին է նա, որ ժողովուրդը մեծ մասը դեռ չի ընկալում, որ ինքը ինչ վիճակում է գտնվում։ Դա առաջին հենց հիմնային տեղն է, որ ինքը խորը ճգնաժամը չի զգում, այսինքն այդտեղը մեծ մասը չեն զգում, ապրում են ոնց կար էլի, տենց է շարունակում են գոյատևել իրանց կյանքը, տենց ապրում են։ Այնտեղ որ պետք է առաջին իրանք զգան, որ իրանք շատ վատ վիճակում են, թափից դուրս տառապանքի մեջ են ու ոնց որ ասած անդունդի եզրին են կանգնած ու այդ ժամանակ նոր փորձեն կտրուկ ինչ որ քայլեր անեն մինչև իրանք չզգան որ իրանք խորքային տառապանքի մեջ են չեն քայլեր անի իրանք ոնց որ ասած հարմար կոմֆորտ զոնա է դա շատ նման է ասած փորձ են անում գորտին դնում են ջրի մեջ ու տակը կրակ են վառում կամած ջուրը տաքանում է ու ջուրը սկսում է եռալ, գորտը սատկում է, այնա որ կրակը որ վառում են, գորտը ազատ է, կարա թռնի, բայց իրան թվում է դա շատ լավ է, ու վերջում արդեն ուշ է լինում։ Հա, մահանում է։ Այնտեղ նույն ձևը, մարդը իրան թվում է թե դա լավ վիճակում է, բայց վատան մենք ինչև այն ծայրահեղության, որ արդեն ոչ մի քայլ չի կարող անել։ Դրա համար գոնե պետք է ճանապարհին հիմա մենք տեսնում ենք, որ անիվը դեպի ներքև է անդունդ ընկնում, մենք փորձենք կանգնացնել, հետո վերև ուղղել։ Ես ընտրությունների արդյունքները այպես մոտավոր դասակարգել եմ եւ հետեւել արդյունքն եմ ստացել, որ մոտ 800,000 մարդ չի զգում այդ անկումը։ Ինքը չի զգում։ Այսպես ասած, գորտի կարգավիճակում այդ թողներից փոխաբերական իմաստով խնդրեմը չի զգում։ Ես նկատի ունեմ ընտրությունների արդյունքները եւ մոտավորապես 430,000 մարդ էլի մոտավորապես զգում է որ ասենք իրենք քվե չեն տվել այս իշխանություններին փորձել են այլ ուժերի քվետալ եւ նրանց մեջ տեսնելով ասենք իրավիճակից ելքի հույսերը մոտավորապես այսպիսի մի համամասնություն կա եւ այս 430,000 եթե մեզ դիտեր ես համոզված եմ մեծամասամբ գոնե 400 մեզ հետ կհամոզվեր, այսինքն հիմա կա մի շերտ, որը տագնապը զգում է։ Մենք առաջնահերթ պիտի իրենց հետ աշխատենք, որ եթե իրանք զգում են տագնապը, ապա իրենց հետ ինչ-որ քայլեր անենք անկումը կասեցնելու համար։ Հետո նոր, ասենք 9800-ին 800,000 ես նրանց կոչում եմ երջանիկներ, իրենք երջանիկ են ասում, հա ինչ եղավ որ Արցախը, հա ոչինչ, Սյունիքը, ոչինչ, սահմանները ոչինչ, կարևորը, ասենք իրենց Բաքուն ռումբ չի գնում եւ այլ էլի։ Հիմա ինչ եք դուք մտածել ճգնաժամի դուրս գալու ելք վերնագրեցինք ձեր առաջարկով ինչ տարբերակ ունեք դուք հիմա ուշադիր լսում եք ձեզ։ Մենք սկսեմ մի քիչ հերվից հին պատմություններից, երբ որ հրեա ազգը ստրկության մեջ էր Եգիպտոսում, ու Մովսեսը ոնց որ փրկում է իրանց ստրկությունից դուրս է հանում, բայց ինքը դա հասկանում է, որ այդ բոլոր մարդիկ ստրուկ ծնվել են ու ստրկական մտածելակերպ ունեն։ Այդտեղ բադարեր շարունակ են մնացել։ Հա, մենք էլ ենք 10 տարով չէ, հա, համանման իրավիճակ էլի։ Ու ինքը ոնց որ իր միտքը ներքին պայծառության է գալիս, հասկանում է, պետք է ինքը ոնց որ զտի այդ սերունդը, նոր սերունդ լինի, որ նոր սերունդով, նոր որակներով, նոր
երկիր ստեղծի, դրա համար ասենք այն հեռավորությունը որտեղից Եգիպտոսից մինչև Իսրայել շատ փոքր տարածություն է, կարելի է 2 օրում հասնել ոտով։ Նույնիսկ մի օրում էլ։ Բայց 40 տարում իրանք այդտեղ սկսեցին պետություն։ Այսինքն այդպես ասած թույլ չէր տալի դեռևս պետություն ունենալ, որովհետև գիտեր թե ինչ կլինի։ Հա, որտեղ ստրկական մտածելակերպը չէր կանում, դրա համար հենց իրանք ազգի մեջ էլ իրար նույնիսկ կոտորում էին, ոչ թե միայն ուրիշ ազգերի հետ էին պայքարում ճանապարհին, ինքը իրանք էլ էին մաքրում, զտում։ Այդ զտման process-ը որ գնաց մինչև վերջ 40 տարի, նոր սերունդ առաջացավ, նոր որակներով, արդեն նոր դաստիարակությամբ, որովհետև այդ 40 տարին արդեն նույնիսկ 2 սերունդ առաջ են, որովհետև առաջ ավելի շատ էր շուտերին էլի սերունդը։ Մենք դա ընդունում ենք իհարկե որպես առասպել, բայց մոտեցումը, ասենք, տրամաբանական է եւ ընդունելի, որ դա է պետք անել։ Ինքը երկարաժամկետ էր նայում ազգի ապագային, ինքը չէր նայում, որ հիմա փրկվեց ու ազգը փրկված է։ Ինքը ասինքն այդ ճանապարհին կրթում էր ազգը, այդ 10 պատվիրան ասենք, բայց տարբեր ուրիշ բաներով ինքը ամեն օր կրթում էր ազգին, քանի որ ինքը ազգի ղեկավարն էր ու ազգը իրան լսում էր։ Ինքը ոնց որ այդ 40 տարում զտում էր, ով որ պայքարում էր, ոնց որ նույնիսկ ոչնչացնում էին շատ դաժան ձևով, բայց ինքը կրթում էր ազգին։ Այսինքն հիմա առաջնային տեղը ազգին կրթելն է։ Այդ ինքը երկար ժամկետային, այսինքն Մովսեսը 40 տարում կարեց կրթել, ես եմ անցալում, որ 30 տարի մինիմալ այդ ժամանակն է, որ մեր ազգը պետք է կրթի։ Եթե իշխանությունը դա հասկանում է եւ գնում է դրան, եթե չի գնում, այդ դեպքում ազգը նեք երկու ձևով ոնց որ ելքը կա, համ վերևից, համ ներքևից։ Հիմա որ վերևից ինչ որ Իրանների բախտը բերեց վերևից անում են եւ 40 տարի տևեց, եթե ներքևից է եւ 200 կտևեր։ Գիտեք, պետք է մենք մեծ համբերություն ունենանք։ Եթե մենք պետք է ելք, եթե վերջը պետք է ելք գտնենք, վերջ այդ ազգի ղեկավարները այդ կրթվածներից մեկը պետք է լինի, որովհետեւ հիմա այն մարդիկ, որոնք տարբեր ոլորտներում ղեկավարներ են, նրանց մեջ շատ փոքր տոկոս կա, որ կրթված են։ Կրթված մարդիկ համարում են, որ իրանք ինչ որ ինստիտուտ են ավարել, կրթված, դա կրթված։ Մենք ուրիշ բան ենք հասկանում։ Հա, դրա մի քիչ ուրիշ է։ Նու դա պետք է մարդ լինեն, որտեղ մենք որ ծնվում ենք, ապրում ենք, ավատ աստատը ինչ որ համալսարան ավարտեն, բայց մարդ չլինեն։ Այսինքն մարդ այդ կոչումը իրանք կրեն, էլի առաջնայինը։ Ու նաև ազգային լինի, այսինքն հայ կոչումը կրեն, նաև կրթված են։ Այսինքն դրանց համադրությունը մենակ կլինեն այն մարդիկ, որոնք բոլոր տարբեր տեսակի ղեկավար, թեկուզ ոստիկանությունն է, ռազմական ղեկավարությունն է, հատուկ ծառայությունների ղեկավարությունն է, դեսպանություններն են եւ այլն, կառավարության տարբեր անդամներ, падգամավորներ, այսինքն բոլորը պետք է այդ տարբեր ձևով, այդ երկար ժամկետ է իհարկե պետք, մեզ անսահման համբերություն, ոնց որ ասված անսահման համբերություն ունի, համբերում այս մարդկությունը ինչ վիճակում է, հադիտում է, անկալում է, տենց է պետք է մեզ, բայց աշխատանք է պետք, բացի համբերությունից մենք ժանադիր աշխատանք այն մարդիկ, որոնք դա հասկանում են, իրանք դա պետք է անեն եւ կրթությանը ամենաառաջին տեղը դնեն։ Ես ինչ որ հաղորդումներին նույնիսկ ասում եմ, որ ռազմական ոլորտից էլ ինքը առաջնայինը պետք է լինի, ամենաառաջնայինը կրթությունը պետք է լինի։ Հաշվի առնելով աշխարհական եւ բարի Հիմա ցավն այն է, որ իշխանությունները եւ ոչ մի իշխանություն հայաստանյան չին բռնել այդ ձեր ասած այդ պետք կողքից հուշել ենք, մնում է տակիցը, բայց հիմա դրա չկենտրոնանանք, եթե չեք ուզում, ուրիշ ինչ համակարգ է խնդրում ներկայացնեք, էլի։ Ну, կրթությունը իհարկե մեր վերջին 30 տարին անկում է ապրել շատ մարդ, այսինքն մեր բուհի ավարտածը կարող է, չգիտեմ, ինչ-որ երկրում դպրոցի ավարտածի մակարդակ չունի, որտեվ մարդիկ շատ ինձ ասում են փող են տալիս, որ չգնան, ասենք, սովորելու ինստիտուտում, որ թվաշանդել է, ինքը այն մակարդակի անցել մակարդակն անկում ապրել, որ ծնողները չեն հանկանում դրա արժեքը, էլի, այդ կրթվածության արժեքը։ Իհարկե մի քանի, ասենք, շատ փոքր տոկոս արտասահման է ուղարկում, որ հնարավորություն ունեն, որ իրանք կրթվեն, բայց մեծ մասը, ոնց որ ասած, մեր կրթության ոլորտը sense գնալով ներքև նույնն էլ դա ազգի արտացոլումն է։ Այնքան հիմա վատ ենք, որ չունեն մի դասատու գլոբալ ամեն տեղում, էլի համասարան, որ
կրթված լինի, այսինքն դրանից չէ պետք է կրթությունը մյուսները ստան։ Դրա համար պետք է սկզբից մի դասատուի կրթել, հետո որ ինքը մյուսներին կրթի, տենց արդեն մի 20 հոգու, հետո 20-ը մյուս 20-ին, ասենք բազմանա 400 եւ այդտենց շատանա։ Դա համար ժամանակ է պետք։ Ես մի դեպք գիտեմ համաշխարհային պատմության մեջ, երբ որ իշխանությունը զգաց, որ կրթել է պետք իր ժողովրդին, սկզբից նոր ուսուցիչների, այսպես ասած, ցուցակ կազմեցին, իրանց ուղարկեցին վերապատրաստման, հատուկ այդ նոր, ասենք, ապագայի գիտելիքներով, ապագայի որակներով, հետո նոր նրանք եկան սկսեցին կրթել այն մնացածներին, ու ասենք իրենք ունեցան էական փոփոխություն։ Այնպես որ ճիշտ եք ասում, դուք մի ուսուցիչ ասիք, բայց շատ ուսուցիչներ են պետք առանձնացնես մեկը, հետո շատանա, այսինքն պետք է տենց լինի, իսկ մենք այնքան վատ վիճակում ենք, որ չկան դպրոցում կամ ինստիտուտներում այդ ուզում եմ ասել։ Ձեր պատկերացրած նայեք, հիմա ասենք ծրագրավորումը, չէ՞, այսինքն բոլոր հասկանում են, որ ծրագրավորում դասավանդում է, ինքը չնչին գումար է ստանում։ Ինքը չի գնա դասավանդել, եթե ինքը իսկական ծրագրավորող լինի, հասկացող։ Գնա աշխատի, կարող 100 անգամ շատ ստանա։ Նույնիսկ ֆանտաստիկ։ Դա ոչ մեկ չի գնա կրթ, այսինքն կրթում են ծրագրավորում սովորացնում են, որ չգիտեն ծրագրավորում։ Մի հատ կոպիտ sense ինձ կներեն բոլորը, բայց դա փաստ է, էլի, տենց էլ կա։ Ну, այդ պրիմիտիվ, բայց ամենակարևորը պետք է կրթեն, որ մարդը լինի։ Կարևորը առաջնային մարդը լինի, երկրորդը որ հայրենասեր լինի։ Հետո մնացած տեխնիկական բաները լրացուցիչ պետք է գնան։ Մի փոքր ոնց որ իմ մոտ թրծված դեռ տենց չի ծրագիր բան վիճակում, հում վիճակում է, կամ ոնց որ ելքերի ինչ որ նշաններ, տենց ես իմ Facebook-յան էջում դա դնում եմ հաճախակի, վերջին մի քանի տարին նո մարկանց խնդրում եմ լրացումներ անել, միշտ այսօր մեկը լրացում էր անել, ասես տարիներով անում են այդ ծրագրի մեջ ինչներ լրացում արել, օրինակ լրացում էր արել, որ մեր գերեզմանները պետք է հերիք այդքան խաչքար լինեն, տենց շատ սա Հայաստանը գերեզման է դառնում, դրանց մասին ավելի երկրներ տան, որտեղ գազոններ են, կանաչ տարածքներ են, նույնիսկ մարդը թաղում է, բայց պետք է տեղ կանաչություն լինի, ոչ որ ինչ որ քարերի սիմֆոնիայի տեղը լինի, որտեղ մենակ sense, չգիտեմ, օձեր են ապրում, էլի, այդտեղ ասած տափաստան է դառնում։ Ու հետո հասկանանք, որ այդ քարերը որ դնում ենք աղաջունին վրա, դա ոչինչ չի տալիս մահացողին, դա պետք է հասկանանք։ Հակառակը մենք ինչքան ռեսուրս ու մարդկային ուժ էներգիային կորցնում այդ կառուցելու, չգիտեմ, այդ երևույթները, ну դա այդ ինքը տենց լրացումներ արել, փոքր իշխանություն ունենայի կոշտ մեթոդներով կվերափոխեի կբերեի ձեր ասած, ես ինքս ուսանող ժամանակ Գերմանիայում այն ժամանակվա կապիտալիստական տեսել եմ իրենց գերեզմանոց եւ ապշել էի։ Ձեր ասած գազոն եկեղեցու մոտ փոքր այսպես կլորաձև քարեր էին, կողքի ոչ թե մերը գնում ես իսկապես եւ անապատ է եւ ինչ որ ծախսեր ինչի համար չես հասկանում էլի, բայց քանի որ մշակույթին են գալու, կրթություն այքան որ մշակույթ չկա, իրեն չեն տվել, ինքը 1000 տարի այսպես պատմության փողոցներում է մեծացել, իրար նայելով իրար շատ դեպքերում անտրամաբանական ինչ որ մոդաներ են գալիս եւ գնում են դրան։ Իրար նայելով արդեն արձաներ, այսին 200 գանի։ Որը պրոբլեմ, այդ գումարը կարելի է դնել ուրիշ տեղ։ Իհարկե, այդ մեծ գումարը, ժամանակը, ռեսուրսը, հետո տակ մենք ասում ենք դա մշակույթ է, բայց այդքան արվեստի գործեր չեն, որ ասենք թե անում են այդ ամենը գերեզմանակարի վրա, աշխատանքը դրանք արվեստի գործեր չեն, ուղղակի ոնց որ ստանդարտ, այդքան ժամանակ են ծախսում, ռեսուրս, ֆինանսներ, այդ ամենակարևորը որ հոգու համար դա ոչ մի բան է այդ քարը, էլի։ Մենք իզուր տեղը մոտիկներին էլ եմ ասում, բայց մենք Գոհ այդ քանի որ խորագետ թաքնագետ եք երկու րոպեով ձեր շեղեմ ձեր ծրագրից իսկապես այդ գերեզման ասածը որ կա ինչ առնչություն ունի այդ մարդու հետ որ հիմա չկա որ մենք գնում ենք այնտեղ մենք իր հետ առնչվում ենք ինչ որ մի ձև էլի դա ինչ որ կապ ունի թե ինքը հոգին ուրիշ տեղ է եւ այլ կերպ է պետք իրեն հարգել մեծարել հիշել Ինչ որ ներքին խորհուրդ կա իհարկե, որ գերեզման գնում ենք, աճուն են դեռ, աճուն են դեռ, իր հետ կապա, բայց ավելի կարևոր է, որ իրան ուրիշ ձև հարգենք էլ, մենակ գերեզման գնալով տենց տեղ չի, մեր մտքերով ու էմոցիաներով, մեր գործերով է դա այդ հարգանքը, ասինքն
տապանակարևոր կամ ես չգիտեմ ինչ ճոխ բաներ են սարքում, դա կարող է ավելի շատ լավ կլինի, որ դա ինչ որ բարեգործական գործունեության մեջ ներդրեն այդ գումարը մահացածի համար շատ ավելի բարենպաստ կլինի, քան ինչ որ տենց գերեզմանների Մահացածի հոգու համար դա կարևոր է, թե ասենք գերեզմանի տեղը վրա չէ պալատ սարքեցին, թե համեստ է, ասենք այդ Գերմանիայում հիմար չէին, էլի, որ ասենք մեզանից էլ լավ ապրում էին, մի հատ քար է դրած ու վերջ, կապ չունի դու այնտեղ միլիոնատեր ես եղել, ինչ եղել, մեր Քրքորյանը փոքր քար է, որ ասենք թղթի չափ։ Հարուստները թաղել են իրանց բոլոր, ասենք ունեցվածքի մեծ մասն էլ հետ են, չէ՞, թաղել, ասենք թե դա էլի ոնց որ ասած խորը գիտելիքի թերության մասը, որտեղ հասկանում եմ, որ ինքը այնտեղ դրանք պետք է կիրառի, ու ասենք թե Չինաստանում տեսել եք, որ մենք զորք է թաղել, բայց լավա կենթանի մարդիկ չեն թաղել, բայց ֆորմանեն են սարքել զորքի հետ, որ ինքը այդ զորքով այնտեղ իրան պաշտպանի։ Երկին շուն նշանակություն ունի, բայց դրանք սաղ երկրորդական են, ուզում եմ ասեմ, այդ բոլոր ծախսերը, որ արվում է, ամենալավը, գերագույնը այդ մահացած հոգու համար եւ որ անում է դա բարեգործական ձևի օգտագործեն, այսինքն շատ մարդիկ կան, որ տոն չունեն, շատ մարդիկ կան, որ այդ կրթության կարիք ունեն, չունեն կրթվելու հնարավորությունը, այնի որ հիմա վճարային է, չէ, կրթությունը, այլ որ իրանք օգնեն այդ գործերում իրանց շատ ավելի համ հոգու համար այդ կանեն, համ իրանց համար, համ ազգի համար, լավ կլինի, քան ինչ որ ճոխ բաներ սարքեն, դա ոչ մի բան չի տալիս։ Բարի, հիմա գանք մեր իրական։ Հիմա գանք այն ծրագրին, որը կամաց ոնց որ ձևավորվում է։ Դա առաջին կետը ես դնում եմ կրթությունը, իհարկե այդտեղ չեմ դրել կրթությունը, դա կրթությունն է, արը։ Ամեն տեսակի կրթությունը եւ հոգեվոր կրթություն, շատ կարեւոր է որ դա լինի։ Հոգեվոր կրթությունը կրոնի հետ կապ չունի։ Դա ամենակարևորը։ Так, երկրորդ որ մենք փոխվենք, դա սիմվոլները կարևոր դեր ունեն մեր կյանքում, շատ կարևոր, թաքնագիտական, խորագիտական մոտեցումով դրանք կարևոր են։ Սովորական մարդը դրանք չի հասկանում, բայց սիմվոլներն ու անխորոշում են ճակատագիրը, որոշում են մեր ճակատագիրը, սկսած մեր անունից, որ մեզ դնում են, հա, ամեն ինչ։ Դրա համար առաջինը, որ մեր զինանշանը հիմնային ամբողջական փոփոխություն, առաջին կետը զինանշանը շատ անգամ ես կրկնել եմ, ուրիշ երկրների օթյակներ թելադրել են մեր խորհրդարանին, ինչ որ ձևերով, կարևոր չի ման, կարացել են դա անցկացնել, որ մենք գնանք դեպի անկում ու ճնշվենք, ազատություն չլինի, այսինքն դա ստրուկի զինանշան է։ Դա դուք այդպես եք կարծում։ Ես կարծում եմ այդպես։ Երկրորդը մեր հիմնի պետք է փոխվի, որտեղ դա էլ է անկում տանում, էլի մենք ճնշված ենք զգում մեզ։ Այդ որ այդ հիմը ամենտեղ երբ որ հնչում է, մենք ոնց որ չենք ոգեշնչվում, ներքին անկում ենք ապրում։ Դայք նույնիսկ պատերազմում ոգեշնչումը շատ առաջնային տեր ունի։ Ուզում եմ հստակ ասեմ, քան նույնիսկ զենքերը։ Զենքը կարևոր է շատ, բայց այս օրինակ այս պատերազմը ցույց տվեց, որ մեծ մասը տենց հիմա չեն ուզում ասել, բայց մեզը փախնում էին ու փախնում էին, որտեղ չունեին ոգեշնչող, չունեին սպայական կազմ, ու դե սկզբից իրանք ոչնչացրին այս սպայական այդ առաջնային կազմին, իսկ մնացածը տենց թույլ մարդիկ էին, առաջինը սպայերն էին փախնում, ժողովուրդն էլ զինվորներն էլ հետևից։ Փախուստի հետևից դեպքեր եղել է, չասենք համատարած է եղել։ Դե շատ է։ Անկազմակերպվածություն, կարող է անկազմակերպվածությունից դիներ շատ դեպքերում զինվորը տեսնի հրամանտար չկա, ինչքան էլ ինքը հերոսության պատրաստ է, բայց ասենք չկա։ Դրա համար ասում եմ կարևոր է ոգեշնչվածությունը։ Երրորդ կետը դա ես դրոշի տեղն եմ դրել, որ մեր դրոշը մատա։ Դրոշը ես ասում եմ, որ պետք է միագույն լինի, մենք ասում ենք չեն թողի, մենք ենք որոշող։ Ոչ թող տան ուղղակի հաշտել ասում են չեն թողի։ Մենք ենք միագույն պետք է լինի, ինքը պետք է լինի ծիրանագույն։ Ծիրանագույնը ուղղակի մարդիկ մի քիչ ճիշտ չեն հասկանում, դա երբ որ ծիրանը կարմրում, այդ տեսակի այդ կարմիրն է ծիրանագույնը, որը ասենք անգլերեն կոչվում է պուրպուր պիցա։ Այդ գույնը ոնց որ բացեն հիմա պուրպուր պիցան, այդ մեր ծիրանագույնն է։ Այդ գույնը պետք է մեր դրոշը լինի։ Իհարկե վրան
աստղով։ Դրա դու թակնագետ խորագետ ես, համանեք մեզ լսող չկա։ Գախնիկ ասեմ, մի անգամ ես տեսել եմ շատ հին շրջաներ, Տիգրան Մեծից էլ առաջ մի հատ դրոշ էր, ասենց բարձր սյան վրա ծածանվում էր, միագույն էր, գույնը կդժվարանամ, ասեմ, քո ասածին մի քիչ նման, բայց կարմիրը քիչ էր, ավելի շատ դեպի դեղինի ու կարմիրի կողմն էր, եւ վրան էլ ճառագայթներ էին, կարմիր կապիտի խառնուրդ այն։ Իմ տեսածը դեղին մի քիչ, ոնց որ ասենք, մի կաթիլ էլ կարմիր լցես, շատ քիչ, այդ կարգի դրոշի պատկերը ես որ տեսել եմ, ու ճառագայթներ ուներ շատ։ Եվ ինձ հուշում էին, որ դա մերն է ու շատ հին ժամանակվա։ Ես վստահ չեմ կարող ապացուցել, բայց դու թաքնագետ ես, կիմաց, եթե ցույց են տալի, նշանակում է եղել է ինչ-որ մի բան։ Ծիրանի, որ այդ երկրում է Վահագի ծնունդը, դա հայ ժողովրդի նաև ծնունդի մասն է, որտեղ այդ Վահագն սիմվոլն է մեր ժողովրդի։ Այդ ծիրանին հենց այդ կրակի գույնն է, բայց այդ կրակը տարբեր մի քիչ կարմիր երանգներ ունի, հենց ծիրանի կարմիրն է մեր ժամանակ մեր այդ Վահագի որակը մեր մեջ զարթնում է այդ որ ի սկզբանե դրված է ազգի որակ շատ դեպքում շատ տեղեր օրինակ մեր առաքելությունը հայ ազգի որն է ասված ինչ է մեզնից ուզում չէ ինչի է մեզ այս ազգը ստեղծվել ինչ առաքելություն ժամանակ պետք է գնանք այն հիմքերը որ այն հիմքը որ դրվել է այսինքն հիմքը հայ ազգի համար ենք արից եկած հիմքն է ար այդ իր առաքելությունը որն է ինչի համար է արը այս հայ ազգին արարել Միջև դա շարունակեք մի միտք հղացա ես դիմում եմ վերելքի լսարանին եթե կան այսպես համակարգչային մասնագետներ կապվեն պարոն Դոնեկյանի հետ ինքը այդ գույները ցույց տա տարբերակներ հետո դուք եթե ձեր պատկերացրած գույնը լինի ցույց տակ ես դնեմ վերելք հաղորդաշար խմբում մարդիկ տեսնեն դուք ինչ եք առաջարկում այդպես ասեցիք չպատկերացրեցին կարող գույնը տեսնեն վերջի վերջո եթե դա մերն է պիտի վիբրացիաներ առաջացնի չէ համապատասխան զգավոր սա իրենն է հիմա ես ծիրանին դա ես ծիրանով կե բոլորը տեսնում կարմիր ծիրան կարմերանք ծիրան է դրոշի մակետ մի հատ սարքեք հա ձեր դուք ասեք այս սա է մի քիչ գույնը պակասացրու ավելացրու հետո կասեք այս սա է առաջարկում որպես մարդկանց համար դրոշի ուղղակի պիտի հատուկ տենց ոնց որ էկրանը լինի գույնային էկրանը կարող է երանգները փոխվում են նո հատուկ տպագրական կա որ դրանք հստակ են երանգները պահում որ տենց լինի էլի դրա համար ծիրանին ոնց որ դե ասեցի դա կոչվում է եթե մանգան պուրպուր պիցա է կոչվում դա բացիկը կլինի այդ գույնը լավ եկեք որոնեք տեսնենք ինչ է ասում ինչ առաջարկում դա Դոնեկյան շարունակեցինք արի նո աստղ լինի դրոշի վրա ես աստղի փոխարեն տեսել եմ շատ ճառագայթներ այդ ճառագայթները 32 ես 36 եմ 36 ճառագայթանի մեր հնչյուններն են ես ասում եմ դա մեր հնչյուններն են ես քանի որ չի հիշում ճառագայթների թիվը ես առաջարկեցի վերելքնությունը որ պետք է 36 դնենք բայց մարդու ասած է կարող 44 է ես չգիտեմ էլի բայց արևի ճառագայթները իմ առաջարկով դա 36 է որ դա մեր հնչյուններն են այ բենգին դա որտեղ մեր հնչյունները շատ կարևոր թաքնագիտական դա հիմա եթե մտնեն իմ Facebook-յան էջ հենց ետնանկար հենց դրոշն է բայց գույնը դեղի նոտ է դա պիտի մի քիչ գնա դեպի կարմիրը նա շարունակենք տանք առաքելություն այդտեղ ասենք որ կետին ենք ասել հիմա երկրի սոցիալական արդարության ստեղծում նայեք սոցիալական արդարություն պետք է հասկանան որ ոչ թե բոլորը հավասարն են սոցիալիզմի մասին չի այլ հասկանան որ երկրի ռեսուրսները կամ ինչ-որ երևույթներ հավասարաչափ է բաշխվում որ իմ երեխան ձեր թորնիկը ձեր թորնիկը այդ նույն երևույթից հավասար ենք մենք օգտվելու այս երկրից ոչ թե ինչ որ մեկին այստեղ երկիրը լինելու մենք պրոստը իր ծառայողներն ենք լինելու կա այսպիսի առաջարկություն հաճախ եմ հանդիպում ասենք համաժողովրդական սեփականություն անտառ ընդերք լիճ եւ այլն եթե դրանից ինչ որ եկամուտ է ստացվում ապա քանի որ հավասար սեփականություն չկա հավասար բաժավի մեզ եւ ոչ թե ինչ որ նույնիսկ բյուջեով գնա ինչ որ նպատակի բայց մեկը մնա աղքատ
Ես էլ եմ ասում, իր առաջարկը ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ընդերքը օգտագործել եք այսքան գումար է եկել, ուր է իմ բաժինը։ Ես էլ եմ այս երկրի տերը վերջի վերջո։ Ձեր ասածին նման եմ մի քիչ էլի։ Որոշակի դեպքերում հավասար բաժանվի պետության համաժողովրդական սեփականության ստացած արդյունքը։ Ну, նաև սոցիալական արդարությունը այն է, որ նայեք մեկը պաշտոն է, ինքը շատ առավելություններից է օգտվում։ Իսկ մեկը եթե չունի ինչ-որ դիրք ծանոթ, ինքը չի օգտվում։ Իսկ ասենք Նորվեգիան նայեն կամ Շվեդիան կամ երկրներ, իրանք սոցիալապես պահպանված շատ սոցիալական արդարությունը շատ այնտեղ ուժեղ է։ Այնտեղ էլ կան հարուստներ, աղքատներ, դրա մասին չի, բայց սոցիալական արդարությունը շատ լավ է մաշված։ Օրինակի համար մի ասենք օրինակ, հիմա ասենք թոշակ են, չէ՞ ստանում։ Ու ասենք սովետական միությունը, որ աշխատել է, իրանց ասենք իմ ծնողները թոշակ են ստանում։ Չեն բոլորը տարբեր քանակի ստանում թոշակ։ Պետք է բոլորի սոցիալական թոշակը, պետք է բոլորը հավասար ստանային։ Ու այն ժամանակը, որ սովետական միությունը որ կարևոր չի աշխատելա, չի աշխատել, իր գոյը պահպանելու համար, ասենք Վրաստանը նույնիսկ տենց է տալիս, բոլորին հավասար է տալիս։ Բոլորը հավասար թոշակ են ստանում, որովհետև այդ սոցիալիզմը որ քանդվել է, այն երկիրը, հիմա մենք ոնց որ իրանք պաշտպանելու, բայց դեգրադացիա ենք դրել։ Այդտեղ ճիշտ չի, սոցիալապես էլի անարդարություն ենք անում, բոլոր հարցերում մեծ անարդարությունը շատ է, այսինքն պետք է արդարությունը ամենտեղ առաջնայինը լինի, որ ժողովուրդը իմանա ինչի համար է դա անում։ Ոչ թե ինչ որ մեկի համար է ինքը ծառայում, որ ինքը վայելի, այլ ինքը հասկանում, որ ինքը անում է դա իր երկրի համար է։ Այդ ինքը երբ որ տեսնում է դա ուրիշի համար, ինքը սկսում է պայքարել ու վնասել։ Ես առաջի անգամ այդ սոցիալական արդարության փաստը որ տեսա ու զարմացել էի 1980 թվականին էր ուսանող էի գնացել էինք Գերմանիա այն ժամանակ կապիտալիստական եւ սոցիալիստական իբրտե բայց կապիտալիստականը մեզ ասել են այնտեղ մարդկանց արյունը խմում են հարուստները բայց գերմանացիների հետ ով հյուրընկալներ գնացինք մի սրճարան երկու հոգի էլ կային այնց խոսում էինք Հետո որ ավարտվեց գնում էինք այդ գերմանացիները մի կին էր եւ մի տղամարդ ստեցին մեքենաները գնացին համարան նման մեքենաներ են դրանից մեզ ասացին այդ կինը գործազուրկ էր այդ տղամարդը միլիոնատեր էր հասկանում եք ռեալ կյանքի մեջ չէր երևում տարբերությունը այն միլիոնատերը իրեն չէր ուզում ցույց տալ որ ես այսպես մի հատ տանկ մեքենայով եմ գալու նայել մուր հասկանություն չէր անում գործազուրկը երկեր այնպիսին էր որ մինիմալ գոյությունը ապահովել կարողանում են ինչ մեխանիզմով չգիտեմ բայց ասենք ես տեսա ու խորհրդային ժամանակներում իբր թե մեր մոտ էլ սոցիալական սոցիալիստական էր բայց էլի չկար հիմա առավել եւս այսօր մեր վայրի կապիտալիզմի փուլում տեսնում ենք պատգամավորները կարան ասեն 250,000 էլ ավելացրեք որ մենք էսի ինչեր անենք իսկ ասենք այն մարդիկ ուսուցիչներ հազի մի կերպ գոյություն պահպան ակնհայտ անարդարություն է սոցիալական ասենք Ճապոնիայում ուսուցիչին շատ կարևոր տեղ են դնում որտեղ ձեր ասած առաջի կետը իրաց մոտ հենց առաջի տեղում է ուսուցիչը պետք է բոլոր նախարարներից ոչ պակաս աշխատավարձությունն է բոլոր падգամավորից։ Ես համաձայն եմ ամենակարևորն է ուսուցիչները պետք է Ես համաձայն եմ, բայց ձեր ասած ուսուցիչը, ձեր պատկերը եւ իմ պատկերացած ուսուցիչը էլ աշխատավարձ բարձրացնեն։ Գնացինք առաջ։ Հաջորդ կետը պետական գաղափարախոսության ստեղծում։ Մենք չունենք պետական ոչ մի գաղափար։ Այսինքն ինչ որ տեղ ասում ենք նժդեի գաղափարախոսություն ունենք, բայց այդտենց ձևի համար ենք ասում։ Հա, նա չի ներարկված ժողովրդի մեջ։ Գրքերով դրված է այնտեղ մի հարյուրի, իրոք պետք է այդ գաղափարախոսությունը բոլորի մտքում լինի, հենց որ հասկանանք այդ պետությունը ինչ է ու ինչ գաղափարախոսություն, որ դրա շուրջն է հիմնական կարևոր կետը գաղափարախոսության շուրջն է ստեղծում, այսինքն նայեք ինչ որ ծառայություն սովետական միությունը որ ստեղծվել է, ասենք հատուկ ծառայություններ որ ստեղծեցին, իրանք այդ ինչի համար էին գնում մեկին սպանում կամ զինվոր, իրանք պետք է գաղափարախոսություն հստակ ձևավորեն, որ հասկանային, որտեղ գաղափարությունը առաջ տան, ասենք մուսուլմանությունը որ սկսեց տարածվել, այդ գաղափարախոսության հիման վրա տարածվին կամ ասենք թե խաչակիրները գնացին, չէ, իրանք գաղափարախոսությունն էր առաջնայինը։ Այսինքն եթե մենք չունենք գաղափարախոսությունը, աշխարհում ուժ չկա, այսինքն ոնց որ մեքենայի այդ շարժիչը չկա, ինքը շարժիչն է։ Ես այսպես եմ ասում, բոլոր մասերը դրած են, բայց այդ իրար միացում չկա։ Այմես ամեն ինչ կա, դե քշեք չի գնա, որովհետև միացումները չկա։ Լարերով է, ինչով է, այնտեղ կցորտիչներով է, չկա։ Այդ գաղափարախոսությունը դա է, որ նպատակ է դնում, որ այս մեքենան այդ մասերը միանան հանուն այդ նպատակի, որ պիտի գնան եւ գնա։
Եթե չկա ուրեք ուզում գնա կամ ընդհանրապես որ ուզում եք գնաք, այդ մասերին չի պիտի իրար հետ միանան։ Անցնենք առաջ։ Եմ մինչև անցնել առաջ կարող եմ մինչև վերջը հասնեմ, կետերը շատ են։ Ուզում եմ ասեմ, որ շատերին նամակ են գրում, սրանք ուտոպիաներ են։ Դե Մովսեսն էր որ տարավ իր ազգին ուտոպիա, որ ստրուկից կարան ինչ-որ ազգ ստեղծեն դա։ Կրթությունը եթե փոխվի ու ես անձամբ ոնց որ փոքր դպրոց ունեմ։ Ну, դա մասին դեռ խոսենք։ Այսինքն այդ քայլը պետք է ամեն մեկը իր մեջ որ անի, մեկը անում է, մյուսը անում, կարևոր չի դա երկիրը վերևից անելու են թե չէ։ Պետք է ամեն մեկը իր ջանքը դրա մեջ ներդնի ու անի երկրի համար։ Հասկանա որ այդ գաղափարությունը ինքը կարող չունի ձևավորված, բայց ոնց որ ներքին արյան, ոնց որ այդ կանչը, չգիտեմ, արյան այդ բռնկումը, որ մեր նախնիներից եկել է, այդ իրան զարթնացնի։ Ну, հաջորդը աշխարհայացքի լայնացում, գավառական մտածելակերպից ձերբազատում։ Կարևոր է։ Աշխարհայացքը մենք շատ փոքր կարճ ենք մտածում։ Ասենք հիմա թեկուս ցանկացած հարցի շուրջ, ասենք բժշկությունը վերցնենք։ Իրանք ասենք ինչ կրթություն ստանում են, ասենք ոչ ստանդարտ մոտեցումներ էլ ամեն ինչին պետք է մոտենալ, ասենք հա ժողովրդական բժշկություն եւ այլն։ Իրանք բոլորը բացարձակ չեն կարում ընդունել, այսինքն աշխարհից շատ նեղ է, կարճ է։ Կամ ասենք ռազմական ոլորտում մենք հասկանում ենք, որ այդ աշխարհից չունենալու պատճառով է, որ մենք չեն գնել են, չեն գնել են, որ իրանք մտածում են մենակ սա է տանգը առաջ է գնալու եւ այլ։ Կոպիտ ձևով է։ Տենց էլ ամեն հարցում աշխարհից շատ նեղ է մտածում։ Չի կարող ավելի լայն սվերաներ մտածում է, որ մենակ ինքն է ճիշտ։ Նույնն կրոնում աշխարհից շատ նեղ է, պետք է լայնացնեն։ Իսկ գավառական մտածելակերպը դա եկերտները բացեմ թե չէ։ Գիտեք ինչ են մտած գավառական մտածելակերպը դա որ գավառի մարդկանց հետ կապ չունի։ Մակարդակը նկատի։ Մակարդակի, որ մենք անկում ենք պլենտուզի մակարդակ, կոպիտ տենց խոսքա, բայց հիմա որ աշխարհը անկում ապրում, մենք դրանից էլ ներքև ենք գնում։ Այսինքն ամեն Մեր համեմատ աշխարհը վերելքի մեջ է։ Մենք շատ բայց աշխարհն էլ անկում է։ Հաջորդը ազատամիտ մտածողության ձևավորվում ստրկամիտությունի ձերբազատում։ Ну, նայեք, նույնիսկ այն մտածելակերպը, որ մենք այս վիճակից դուրս կգանք, շատերը չեն մտածում են անհնար է։ Կամ ինչ-որ բան, որ փոփոխվում Դες ասում են ուտոպիստ եք, ծերած ուտոպիա։ Հա, այսինքն պետք է մարդը կարողանա ազատ մտածի ու այդ իր ստրուկ վիճակից, որ ստրուկը ոնց կարա ազատ լինի, չէ՞։ Այդտեղ չեն կարող մտածել, որ կարան իրանք վերափոխվեն, նույնիսկ թեկուզ, նայեք, ուտոպիա չի, որ կարող հզոր Հայաստան լինի։ Այդի բոլորը մտածում են, որ ուտոպիա է։ Այսինքն այնքան ստրկական մտածելակերպ ուրիշ երկրները մեզ թելադրում են ու դա մեր երկրի ինչ որ մարդիկ ոնց որ ասենք տարբեր տեղեր լուրերով, բան տարիներով ներարկում են մեր արյան մեջ ու մենք մտածում ենք որ Ստրուկի վերաբերյալ մի կեսրոպյանոց բան ասեմ, հին պատմություն է նույնիսկ հռոմեական շրջանից եկող, դաշտում աշխատում են մի քանի ստրուկներ, եկե գալիս ասում են, այս մեկին ազատագրել են, փրկագնել են, ազատ ես, ես ուրախանում եմ որ գնա, այն ստրուկները ասում են դու հիմար չես, գնացի որտից ես, ով է քեզ իրիգունը հաստալու, առավոտը հաստալու, որտե ես քնելու, մնա այստեղ, հա, ազատություն չունենք, բայց ով է հացի լուծում են, այս սա է։ Հա, դա դու տխուրա պիտի այդ կամքը ունենա, էլի որ դուրս գա այդ կոմֆորտ վիճակից դուրս գա, բայց դրա համար քայլ չեն անում։ Հա, այդ կամքային բանը պետք է Սպարտակը ինչ էր ասում, ստրուկների քանակը ամեն մի ոնց որ ասենք հռոմեացու 10-ից ավել ինք ստրուկ ուներ, միջինով կար որ 100-ից ավել։ Բայց ասում եմ որ ստրուկների ինչ որ շատ քիչ տոկոսներ այդ Սպարտակին միացել։ Եթե միանային ուզեին իրենց կյանքը հանուն այդ ազատագրման ներդնեին, ոչ մի հռոմ չէր դիմանա, քանդվեր, բայց բոլորը ուզում են որ իրենց փոխարեն ուրիշ անի։ Այդ դա ստրկական մտածելակերպն է, որ հիմա մենք ինչ որ բան ենք ասում, մտածում դե թող անեն, դե ասում են դե դուք արեք, մենք կդիտենք։ Մի հատ էլ կողը դժգոհեն ասում։ Դե դի պարզ է, ով գործ անում, միշտ սխալվում է, միշտ 20 տարի պայքարում ես, ուր է արդյունքը։ Դրա համար գործողի վրա շատ են ավելի շատ ոնց է փնովները, քան որ ոչ մի բան չի անում։
Հաջորդը մարդկանց մոտ երազելու ունակության ձևավորում։ Նայեք, նույնիսկ երազել մարդը չեն կարող։ Դա շատ կարևոր է, այսինքն նայեք, ապագա մարդը պետք է երազի ինչ-որ վեհ, գեղեցիկ, լուսավոր բաներ։ Իսկ մարդը փորձում է ինքը իր հողեղեն վիճակի չի կարող մի փոքր ավել քայլանի տեստի, ինքը իր ապագան, չգիտեմ, կարող ամենաշատը ինչ-որ սոցիալական մի քիչ առավելություն տեսնի դրա մեջ է, էլի։ Ասենք ուրիշ երազելու ընդունակություն չունի, այսինքն ինքը ասենք նույնիսկ չի կարող մտածել, որ ինքը կարա նվագի։ Այ Հաջորդը մշակույթի մաքրում, տարածում լայն մասաների շրջանում, դե մեր մշակույթը այս հազարամյակներով խառնվել է մեր այս քոչվոր ցեղերի մշակույթի հետ ու մեզ դա շատ հարազատ է թվում ու մենք այդ վիճակից չենք կարող դուրս գալ նաև քանի որ դա մենք նույնացրել ենք մեզ հետ։ Մի անգամ մի բանավեճ եղավ ես էլի նման ասեցի մշակութային մաքրումը պետք մեկը ինձ ասեց ինչ եք ասում մենք բերում ենք մեր մշակույթը ու ասեց այս բարերը բան 1800-ից եկող ասում դուք որքանով եք վստահ որ դա հենց մեր մշակույթն է Մշակույթը պետք է բխի քո ազգի իրական ոգուց ես ազգի իրական ոգին գիտեմ ինչև 1000 թիվը ուրիշ եղել նա այս պայերը չէր բարի այս շոյերը չէր հագնի ուրիշ բան կարեր հասկանում սա իսկապես հավաքովի է դա մերը չի որ հիմա ասում ենք մերը պետք է մաքրվի գուցե մեր տարերն էլ կա բայց ասենք քրդա սիմիչական թուրքական ինչ որ միքս այսպես որ ասում են միքս արաբական եսին ինչ եւ միքս էլ ժողովուրդ ենք ունենում ոչ հայ Որտե մշակույթն է ձևավորում եւ աշխարհայացք եւ մնացած ինչ-որ ասում։ Դե սկզբից որ ասացինք արը ինչ էր ուզում մեզնից ու ինչա ներդրել, ինչ ոնց որ ասած ծրագիր կա, որ մենք բացենք, ոչ թե այդ խառնվելու ծրագիրը չէր։ Եթե տենց լիներ խառնված մի բան կտային, դա էլ պետք է հասկանանք։ Այդ ծրագրի մեջ խառնվելը չի։ Եթե խառնվել է հենց ի սկզբանե կտային խառնված այդ միքսը, որը պետք էր։ Հաջորդը տեզերական պատճառ հետևանքային կապի օրենքի տարածում լայն մասաներում, հատկապես պետական ոլորտի աշխատողները շրջանառության նկատի ունեք։ Չէ, ես ասեմ, գողության, խաբեության, կաշառակերության կանխարգելու համար, չէ, կարմայի օրենք, որ մեկը պատասխան ամեն ինչը պատասխան գալու է, այսինքն մենք ինչ ցանում ենք այդ հավաքելու ենք անպատճառ, ոչ մեկը չի կարող խուսափի Այսինքն ոչ մեկ, ոչ իր դիրքից, ոչ մի տեսակի էակ չի կարա դրանից խուսափի տեզերական այդ օրենքը։ Գիտեք, դեռ մարդիկ գիտեն, որ դա կա, բայց չեն կիրառում։ Այ եթե ինչ-որ մի դժբախտությունից ազատվում են, փորձանկից ասում են ում էինք մի կտոր հաստվել, որ ինքը գիտի, ենթագիտակցորեն ասում է, այդ ձեր ասած օրենքը, բայց ասենք մյուս իրավիճակներում ինքը կարող վատ անի, մտածելով դե Աստված չկա, ոչ մի բան չի լինի։ Բայց դուք պնդում եք, որ կա եւ դե նայեք, ասենք արտասահման գնում են հայերը շատ են գողություն անում։ Նո, քանի որ այնտեղ տենց ասում են լավ աղքատ մարդիկ են, թող օգտվեն հայերի այնպեսի խարդախություններ անում, որ մարդկանց մտքով չի էլ անցնում, որ կարող են խարդախություններ շատ են անում եւ այլն, իրանք փոխում են, որ դա կջրվի կգնա այստեղ, այսինքն տարիներով դա երկրի այստեղ համատարած է, համատարած դրանով ոնց որ ծնվում են կաթեն ուտում ու տենց մեծանում ու գիտեն դա է ճիշտը։ Չեն հասկանում որ դա տառապանքի այնց ակունք հասկացում որ ավելի շատանալու տառապանքը ավելի շատ տուժելու են։ Այսինքն մի բան փախցնում են, բայց 100 բան կարան կորցնեն։ Դա ամենակարևոր տեղն է, որ ընդհանրապես տեզերական դա գաղափար է։ Ոչ թե ինչ-որ մարդուց դուրս։ Մենք չեն կարող հանրակրվեով բեկանել, ասենք ոչ, այլևս պատասխան չի պիտի տանք վատարեցերի։ Ոնց որ արևը դուրս չգա, գիշեր չգա։ Այդ կարգի օրենք է։ Այդտենց չեն կարա մենք, ոչ մեկ չի կարա։ Ուզում եմ ասեմ մարդ չի կարա դա կանգնացնի, մարդու մասին է խոսքը, էլի։ Մարդ չի կարա դա կանգնացնի ու անխուսափելի է դա, ոնց որ Գիշերը կամ անխուսափելի, եթե տեզերական կատաստրոֆա չեղավ, հետո ցերեկա գալ, հետո էլի գիշերը գալ։ Մենք չենք կարա կանգնացենք, ոչ մեկ։ Համաշխարհային հանրաքվեով ով ինչ դիրք ունենա, այդ որ ասացին գերեզմաններ, ով ինչ դիրք ունենա, վերջում հավասարվել են, բոլորը նույնն են դառնալու հող։ Դրա համար դա կարող չէ։ Հաջորդը հայրենասեր, խելացի, կրթված, նվիրյալ խորհրդանի հոգևոր ղեկավարների, ուրեմն կրթված
հայրենասեր հոգևոր ղեկավարներ եւ ղեկավարներ, որոնք կարան հոգևոր կրթված մարդկանց լսեն, ընտրենք։ Խորհրդականները։ Այսինքն կարող են դեռ հլեն մակարդակի չենք ընդհանուր դա շատ բարձր որ ինչ որ կրթված հոգևոր շատ խորհրդային զարգացած ղեկավար լինի, բայց գոնե ինքը չլնելով խորհրդականները գոնե լինեն տենց, որտեղ դա շատ բարձր level է, իսկ հիմա ոչ մի երկիր տենց չունի։ Այո, ես Ձեզ շատ եմ ընդհատում, բայց մի տեսություն էի կարդացեք իշխանության ձևավորված այս ժամանակակից աշխարհում, ով որ մարդը գնում է պաշտոնի, աշխատում է իր կողքը իրանից ցածրերը լինեն, որ ինքը երևա դրանց մեջ որպես բարձր։ Մինչդեռ իրական առաջնորդը պիտի հրավիրի խելացիներին իր շուրջը եւ ասեք ինչ անեմ, գնար ասեր հարգելի մեծեր, խորհուրդ տվեք ինձ։ Բայց դա ցավոք սրտի մեր մոտ դեսպես է դու Գագաթինեսբուրգի պիտի ներքևը բոլոր իր խորհրդականները պիտի իրանից բարձր։ Դրանք ուրեմն իրական առաջնորդ չեն, իրենց տեղում չեն, եթե մարդը այդպես է արվում էլի։ Բայց հիմա այս աշխարհում այդպես է։ Նրա համար է, որ ինքը ծառայի, ոչ թե ղեկավարի։ Այսինքն մենք եկել ենք այստեղ, որ ծառայենք, ոչ թե ղեկավարենք։ Աղաված այդ ընկալումը։ Հաջորդը աշխատանքի նկատմամբ անպատասխանատու վերաբերմունքի բաժելություն բոլոր ոլորտներում։ Ну, հասկանալի է, ну, ասենք ռազմական ոլորտի վերցնենք, որ տանուլ տվեցին ամեն երկիրը, բայց իրանք պատասխանատու չէին։ Ղեկավարությունը երկրի տանուլ տվեց, իրար ոչ մեկ, ну, ղեկավարությունն էլ քաղաքական էլի պատասխանատվություն, բայց ինքը չի վերցնում պատասխանատվություն։ Եվ այլն, ասենք պետք է լինի բան, որ եթե ինչ-որ գլոբալի մարդիկ տուժել են դրանից, չեմ ասում, որ մեկի ասենք թե բաժակը ջարդվեց ու պատժեն, այլ գլոբալի մեծ երկիրը կորուստ է, դրան պետք է պատասխանատվություն կրի։ Մարդը իմանա, որ կպատժվի, եթե այս կարգի ինչ-որ բան արեց։ Դրան որ մեր երկրում չի լինում տենց բաներ։ Ну, լինում է այն, որոնք ովքեր խեղճ են, չունեն բան, իրանց նկատմամբ է կիրառվում, ովքեր ոնց որ ասած մեծ շնաձկեր են, դրանց ոչ մի բան չի լինում։ Հայրենասիրական գենի արտնացում եւ ազգային գաղափարախոսության ձևավորում։ Ну, դրա մասին ասեցինք, այդ գենի արտնացումը ես առաջարկում եմ հնչյունների արտասանելով։ Նույնիսկ տենց էլի։ Նաեւ դա ինքը մեր հայրենասիրական գենը զարթացնում է, դու ազգային գաղափարախոսություն ձևավորումը դա Ես հերոստատիտով ինտերեսացեմ, որտեղ դա Տոնիկյան այդպիսի մի տեսագրություն ունի, կա, չէ՞, համացանցում։ Ինչպես գտնեն։ Կարան հավաքեն հնչյունների սիմֆոնիա, այբուբեն հայոց բառերը կգան էլի, դա կգա, YouTube-ում կգա։ Ես հերոստատիտողին ասեմ, որ ես մասնակից եմ եղել, երբ որտեղ դա Տոնիկյանը դա արտասանում էր կենթանի եւ այնտեղ մի 60-70 հոգի մարդ կար եւ դա լիճում նկարեց հատուկ սարքեր դնեին կզգային որ ասենք ոգու ընդլայնում կար դա ես ինքս որպես վկայություն տալիս եմ անցանք առաջ Հաջորդը հզոր բանակի ստեղծում եւ սպայական կաստայի կշատրայի ձևորում այսինքն այդ սպա մենակ տենք չի որ գնա կրթվի այսինքն ինքը ոնց որ Առաջներում ալ եղել, ասենք թե հայերը համարվել են քշատրյաներ, ասենք ռազմիկներ, այդ ռազմիկը ոնց որ պետք է արյան մեջ իրանց գրողը լինի ու դրա համար չեն խառնվել, ասենք ռազմիկը չկարար ամուսնանալ սովորական առևտրականի հետ։ Ինչքան ես եմ ուսումնասիրել, մեր այն շատ հին շրջանում, մոտ 3000 տարի առաջ ռազմիկները կիսաքուրմ էին։ Բայց մենակ զինվորական չէին, մարդ սպանող, պաշտպանող, թուր օգտագործող։ Իրենք նաև բարձր ոգեղեն արժե համայկիսաքուրմ էին։ Եվ ձեր ասած մակարդակի ռազմիկի ընտանիքից է եղել, ասում ասեմ, որ ինքը ռազմիկ է։ Ոգեղեն դա կարևոր տեղ է, էլի։ Այսինքն ինքը նաև հոգևորական է դարել, բայց ինքը ռազմիկի, այսինքն կաստայից է եղել։ Ու կարևոր է, եւ շատ էլի հոգևոր առաջնորդներ ռազմիկի կաստայից են եղել, շատ կարևոր դա տեղ, ասեն, զրադաշտն էլ է ռազմիկ եղել։ Հետո քուրմ է դարել, բայց ինքը ռազմիկ է եղել։ Դե նժդեի գաղափարախոսության դասավանդում զինվորներին եւ սպաներին։ Ну, դե ոնց որ դա սկզբանե չգիտեմ։ Ինձ թվում է դպրոցում էլ։ Եկեղեցու եւ հոգեվորականների ինքնամաքրում վերափոխում։ Դա դժվար կետ է,
բայց պետք է դե ներսից իրանք անեն դու բայց ներսից Ունենք որ իրավիճակը պահանջում է Այս բարդ իրավիճակը պահանջում է որ իրենք էլ գնան որոշ փոփոխություններ դեռ նժդեհներ այդ հարցը բարձրացնում որ իրանք պետք է գիտեք այնտեղ եկեղեցին հասկանա որ ինքը ազգին է ծառայելու ոչ թե իր հիպոթետիկ գաղափարախոսությունը այսինքն որն է առաջնայինը դա կարևոր կետ է մարդիկ աստծուանուն են գցում խուսափելով ամեն տեղից փախչում են բայց առաջնայինը որ ազգին ծառայի որտեղ այս ազգը արարիչն է արարել ազգը ինձ տենց էլ ուզում եմ ասեմ մարդը չի ստեղծել հաջորդը հասարակության մեջ ճիշտ հոգևոր արժեքների ձևավորում ինչն է առաջնային նայեք մենք ասենք մարդը հիմա գաղափարախոսությունը ունի հոգեվորականի որ մենակ նյութն է առաջնայինը բայց տենց մենք մենակ նյութով անկում կապրենք ցանկացած երկիր իշքանել որ ասում են նյութն է առաջնային թեկուզ ինքը ճոխ երկիր է բայց ինքը ներքին հոգևոր արժեքներ ունի դրա համար է տենց դարել ու տենք մենք ճիշտ առաջնայինը որն է ասինքն դի հասկանանք առաջնային այդ երկրի ապրողները երջանիկ լինելն է ոչ թե այդ երկրում լիքը հանքեր բացենք թունավորվեն մեռնան մենք պետք է հասկանանք այդ հանքերով լիքը հարստություններ ձևական կգա բայց բոլոր ժողովուրդը տարապանքի մեջ կլինի երջանկություն Երբ տողան կգնան հա դե էկոլոգիական ու եսիմ կատաստրոֆա կլինի նոր հայացքների ձևավորում աստծո եւ ամեն ինչի նկատմամբ դա էլ է մտնում էլի մենք որ խոսացինք որտեղ նայեք ամեն ինչ որ փոխվում է նույնիսկ մեր ընկալումն է երևույթների նկատմամբ փոխվում դա նույնիսկ աստծո նկատմամբ ընկալումը քանի որ մարդը փոխվում է առաջ ուրիշ ձևեր ընկալում ասենք 10000 տարի առաջ 2000 տարի առաջ հիմա էլ ուրիշ ձև է ընկալում դրա համար պետք է նոր որակներով ընկալի ոչ թե հին դոգմաներով ընկնա չեմ ասում ճշմարտություն չկա այնտեղ բայց պետք է նոր ձևով դրան մոտեցումներ ունենա որ մարդկանց հետաքրի հիմա մեծ մասը հեռանում են ասում են առաքելական եկեղեցից որովհետև իրանք հին ձևով են ուզում ամեն ինչ մտքից մարդը արդեն փոխվել այդ հինը չի կարա լինի ոնց որ իրանք iPhone-ները ձեռքերին, բայց իրանք հին ձևով են մոտենում։ Պետք է iPhone-ներին չեն ձեռքերին պահում։ Մի օր թեմայի շուրջ լուրջ զրույց կունենանք վերելքում, անցնենք առաջին։ Հասարակության մեջ ազգային գաղափարության ձևավորում պետական մակարդակով։ Պետք է սկզբից լինի ազգային գաղափարությունը։ Պետական մակարդակով որ դպրոցից, այդտեղ ամենտեղ դա ներառվի որ մարդը ազգային գաղափարություն հասկանա ինչի համար է հայը вообще գոյությունը դե շատեր ասում մենք հայ ենք պարտենք ինչի համար պետք է հասկանանք ինչի համար այսինքն այդ ինչին կարևոր է որ մարդը հասկանա կամ մենք հայ ենք պետք է դիմակայենք թուրքերին ինչի համար կամ մենք թուրք լինենք ավելի լավ լինի այսինքն պետք է մարդը դա անկալի հանուն ինչի ազատ քաղաքականություն ազատ դատական համակարգ ազատ տնտեսություն ձևավորում Սկանալի։ Ստեղ չգիտեմ բացատրություն։ Եթե կետերով որ նայում եք մեր իրականությունը, տխուր է, ոչ մի կետը չկա։ Դա հա, չկա, որովհետև շիշկան ես ծանոթ ունեմ այդ բոլոր ոլորտներում, ասում եմ, որ մեկ մաքսիմալ դիկտատուրա է այս բոլոր տարիներին հիմա էլ։ Բայց ոչ լուսավորյալ դիկտատուրա։ Հա, դիկտատուրա չկա։ Անկում ատանում տեսնում ենք բոլոր պաշտոնյաների ընտրություն կատարվի նայեք ստի դետեկտոր եւ աուրայի նկարումով բոլոր տեսակի պաշտոնյաների իհարկե դա ասում են կեղծա չի կարող լրիվ բանանի վերլուծողը չկա բայց հիմա տեխնոլոգիաները առաջ են գնացել նայեք հիմա մի հատ sense բան ասեմ տեխնոլոգիա այնքան է մյուս երկրներում առաջ գնաց առաջավոր երկրներ որ մենք ֆանտազիայում չենք պատկերացնի նայեք հիմա իհարկե ոնց որ ֆանտաստիկ բաներով YouTube-ում ամենտեղ կա որ կվանտային կոմպյուտերներ բաներ կան որ մարդկությունը կստեղծի ու ամեն ինչ կարան ամեն ինչ շիֆրովկաները ջարդեն ամեն ինչ կան բայց առաջավոր երկրները ունեն ինձ թվում է
Չինաստան, Ամերիկա, Ռուսաստանը ու գաղտնի տոնով ունի, այսինքն Պարոն այս երևույթները բարդ տեխնոլոգիաների կարիք չկա, ես մի քանի անգամ ասել եմ, եթե ուզում եք երկիրը այստեղից հանեք, իսկ նշանակում եք մշակույթի եւ քարոզչության նախարար, փող նախագահի կարգավիճակով եւ պաշտոնների նշանակումը առանց իմ ստորագրության չի լինելու։ Բոլոր տեխնացուների հետ վարչապետի նախագահ ես պիտի զրուցեմ այդ ձեր ասած կետերով, ուրիշ կետերով եւ իրեն գնահատեմ։ Ես հետո եզրակացում եմ, ինքը չարժե որ այս պաշտոնից զբաղվի։ Կտեսնեք ինչ հրաշք դուրս կգանք։ Դեստեղ կարան սարքեր անես, այն ամբանում որ մարդու Բան չէ, ես կոնկրետ ինձ եմ առաջարկում եմ սարքերը մարդը կարա սուբյեկտիվ մոտենա։ Չէ, ես սուբյեկտիվ չեմ մոտենա։ Ես իմ պատկերացում ունեմ։ Մարդը հիմա կարան ճնշեն ձեր ընտանիքի վրա, ինչ որ ձևով, գիտեք ամեն ինչ դուրս կգա։ Չէ, կարան տենց ան, բայց սարքերը եթե սա չարեցինք, ձեր ասածը, իմ ասածը, եթե չարեցինք ու կադրեր այդպես չդրեցինք, այսպես կախ հասարակություններ ունենալու ենք, վերջը մի օր շունչ փչելու է։ Եկեք սա հստակ հասկանանք։ Այն ինչ որ մենք անում ենք, դա ինքնասպանություն է, պետության ինքնասպանություն, անցանք առաջ։ Բայց ես ասում եմ, ես ինքս կարող եմ բոլոր պաշտոնյաների վիզան դնեմ, եթե ես չեմ դնում, ուրեմն չեն նշանակվում։ Բայց ես առաջարկում եմ, որ ավելի լավ է տեխնիկայի կտասին միասին կանենք։ Օբյեկտիվ ձևով արվի որ մարդու տեխնիկան չի կարող բարձի այդ մարդը զբաղափարախոսությունը ինչ չափով է կրում կարող անգիր պատասխանի բայց էության մեջ չի չէ անգիր պատասխանելով չի նայեք մենք ոնց մտածում ենք տենց ճառագայթում ենք Ներքին մտածելակերպ, այսինքն այդ ճառագայթումը ֆիքսվում է։ Անթորեցի, անցանք առաջ։ Այսինքն արդեն ներքին իր աշխարհայացքը այդտեղ տպվում է, էլ պետք չի բանը։ Հիմա մարդը կարող լեզվու 90%-ը խափում են։ Այդ սարքերը կտակ ինձ, ես եկել եմ մշակույթի եւ քարոզչության նախարար, դրանց հետ հարցերը կարգավորել։ Առաջատար երկրները։ Բայց կներեք, ասել եմ մի տարով եմ լինելու Հետո դուրս եմ գալի գնամ աշխատավարձել չեմ ուզում ոչ չմտածեն հա այս մարդը պաշտոն է ուզում անցանք առաջ հաջորդը անցյալի մեր բոլոր դիցերի հետ կապի վերականգնում պատերազմ կլինի բայց ես ինքս կողմ եմ գնացի հասկանում եմ ինչ նկատի ունեք պետք է նաև հասկանանք լայն մտածելակերպ մոտենանք երբ որ մենք նեղ մտածելակերպ եկել է մի մշակույթը երբ որ մեր խուժում է ուրիշ մշակույթի մեջ ինքը շատ դեպքերում պարազիտի դերանում ոչնչացնում է գրողին որ ինքը կարող լինի բայց երբ որ ներկրողը պարազիտ չի ինքը սկսում է այդ ինչ կա այնտեղ ավելի լավացնել այսինքն մեր օրգանիզմում ունենք բակտերիաներ որոնք մեր մարսողությունը ավելի լավացնում են ոչ թե մեզ ոչնչացնում դրա համար պետք է հասկանանք երբ որ ինչ-որ բան ներարկում է ու դա ավելի չի ճոխանում ավելի լավանում ուրեմն դա պարազիտ է պետք է լայն նայենք էլի ոնց որ պտուղները հաշվում ենք հաշվում տենց նայենք ճիշտ էլի օբյեկտիվ մոտենանք եթե ազգային նպատակը լինի այդտեղից նայելով մենք կզգանք արժե դա թե չարժե լավ է թե վատ է ընտանիքում փոխհարգալից հարաբերությունների ստեղծում Ну, դե հիմա դա քարոզում են, բայց դա տենց չի։ Իրանք քարոզում են ընդհանրապես ընտանիք գաղափարն են քարոզում բերում, որ ոչնչացնեն, բայց հիմքը պետության ընտանիքն է։ Եվ ընտանիքում պետք է կինն էլ կարևոր դեր ունի ու որտեվ ազատ կինը ստեղծում է ազատ ռազմիկներ։ Եթե ճնշված կին է, ստրուկներ ածանում։ Ну, տեղ հակին, ну, այս ամեն մի կետը կարելի է բացել ու մեր թեմաների հիմա ուրվագիծն ենք ներկայացնում հասարակության մեջ հասարակությունում կնոջ դերի բարձրացում։ Ну, կարևոր կետ է։ Մեր մոտ ճնշված է երեքեն։ Ինչքան մենք ասում ենք, եթե ճնշվածություն չլինի, միշտ ծայրահեղությունն են գտնում։ Շատ ծայրահեղական է։ Ֆեմինիզմը դա ազատություն չի։ Սփյուռքի ներգրավում պետականաշինության բոլոր ոլորտներում որտեղ մենք մեծ մասը հայ ժողովրդի սփյուռք է այսինքն այստեղ եթե չգիտեմ քանի միլիոն է ապրում սփյուռքում 5 անգամ ավելի շատ է ապրում դա պետք է հաշվի առնենք ու այնտեղ ոչ պակաս հայեր են էլի մենք թերագնահատում ենք ու Հայաստանի զարգացման հզորացման համար իրանք շատ մեծ դեր պետք է ունենան Այդ ասում եք ոչ պակաս հայեր են, ես սիրիացի հայեր ինչքան հանդիպել եմ, միջին հայաստանցուց լավն են։ Ավելի բարձր, ավելի օրինապահ, ավելի հայասեր։
գնացանք առաջ։ Հայ ժողովրդի պատասխանատվությունը մի ժողովրդների զարգացման գործում նրա դերը երկրի վրա եւ Աստծո մոտ։ Ну, այդ մի 10 հատ հաղորդում է պետք դրա վերաբերյալ։ Այդ մասին խոսացել ենք, եկի հիմա չբացվենք, հատկապես ժամանակը շատ է։ Լավ, հասարակության ծանոթացումը արևելյան ուսմունքների հետ։ Ինչ եմ արևելյան ուսմունքներ ասում, ես նայեք, արևելքում շատ բաներ ավելի մաքուր ու ավելի ոնց որ ասած լավա պահպանվել։ Ինչ իմաստով։ Նայեք, ստենց ոնց որ խաչակրած արշավանքներ եկել, պարազիտական ներդրումներ կամ ուրիշ արաբական արշավանքներ եւ այլն, ու գաղափարախոսությունը բռնի սրի ուժով չի ներգրվել։ Այսինքն իրանց մոտ, ասենք, եթե ինչ-որ ճիշտ եք դուք, դեր գաղափարախոսությունը, գալիս եմ ես իմ գաղափարախոսությունը, մենք փիլիսոփայական ունենում ենք դեպատ իրար հետ ու իրոք արդար էլի ոչ թե բան ու մենք տեսնում ենք որ ձեր գաղափարախոսությունը հաղթահարում է ես տեսնում եմ թույլ է իմ կաղում են գաղափարախոսությունը ես ընդունում եմ ձեր գաղափարախոսությունը եւ տենց բնական ձևով ոնց որ ընտրություն է լինում այն գաղափարախոսությունը որը ավելի կամ քո գաղափարախոսությունը շտկումներ ես անում որ դիմակայի այն չի որ ես թրով եկա դու ինձ դուրը չեկավ ես բառը ես ձեր ոչնչացրեցի Այսինքն այդ ձևով չի գաղափարության առաջընթաց գնում։ Դրա համար ավելքով ավելի մաքուր է։ Նաև արևելքում ավելի լուսավոր էակներ են ծնվում, ինչի համար ու դրա համար պահում է գաղափարախոսությունները, որտեղ տեղի ժողովուրդները այդ լուսավոր էակներին, ասենք սրբեր, ավելի հարգալից ու ավելի լավ միջավայր է, որ իրենք կարան գոյատևեն չոչնչացնեն։ Օրինակ արևմուտքում Քրիստոս եկավ, խաչեցին, կամ Սոկրատես եկավ, թունավորեցին եւ այլն, հազար մի դեպք կար։ Դրա համար այնտեղ արևելքում ավելի շատ են լուսավոր էակներ ծնվում դա կարևոր է որտեղ այնտեղ կարան իրանք դրսևորվեն այսինքն եթե այստեղ հայ ժողովուրդը հարմար հող ստեղծի այստեղ էլ ծիլերը կտան Պարոն Դոնիկյան, մեր եթերաժամ մոտենա ավարտին, մյուս կետերը խնդրում եմ ընթերցեք, բաց չմնա։ Ես վերջացրեցի։ Բոլորը ներկայացրիք։ Դե ինչքան տպել ենք, այնտեղ կային կետեր, որոնք չենք տպել։ Չենք տպել, հա։ Այնտեղ կարան նայեմ իմ Facebook-յան էջում, այնտեղ 30 քանի հարցեր են, որոնք մենք 28-ը կարդացինք, այնտեղ էլի կան կետեր։ Բա մի քանի խոսք ձեր դպրոցի մասին ասացիք, որ դպրոց կա, ես խոստացա որ վերջում զրուցենք ինչ դպրոց է ինչ եք հիմնել երևի այս կետերն եք այս բոլոր կետերը դպրոցում ներառվում է ու ոնց որ այս կետերը մարդկանց մեջ ոնց որ դաստիարակվում է vocation-շվում է որ դրանցով ապրեն ու ընդունենք որ քանի որ դուք ներկայանում եք խորագետ թաքնագետ փիլիսոփա սովորական դպրոց չի հա քաղաքական ինքը խորագիտական թաքնագիտական փիլիսոփայական դպրոց է այսինքն խորագետ այն ինքը ոնց որ երևույթները, որոնք ստանդարտ ձևով նայվում է բոլոր դպրոցներում, այդ ձևով չի նայվում։ Ինքը նայվում է թեկնագիտական, խորագիտական, փիլիսոփայական հայացքներով, յոգայի հայացքներով, ինչ այս երևույթը ուրիշ տեսանկյունից է նայում։ Մենակ հիմա այս սենյակը մենք կարանք դիտարկենք մեր աչքերի նստած տեղի դիտանկյունից, չէ՞, բայց կարանք նաև պարկենք, գնանք այն անկյունից ներքև նայենք, կամ աշճան դնենք, վերևից նայենք։ Այսինքն ուրիշ դիտարկեն էլ ուրիշ տեղերից էլ կարանք նայենք այս սենյակը ու ընկալենք։ Կան հիմա կոսմոսից, ասենք 3D բանով, ասենց հիմա կան սարքեր, որ կարան շենքի մեջ ամեն սենյակը դիտարկեն, տարբեր ձև։ Այսինքն հիմա այդ դպրոցը մի քիչ ուրիշ տեսանկյունից է նայում, ինչ ստանդարտ ոնց որ մարդիկ մեծացել սովորել են, այդ տեսանկյունից չի նայում։ Ուրիշ տեսանկյուն է մոտենում հարցերին։ Երկրի մեծ մասը կարող է դա չի ընկալում, չի հասկանում, բայց առաջընթացը մարդկության գիտության արվեստում փոքրամասնությունն է տանում ու այն հայացքներն են տարել առաջ, ովքեր ավելի խորքային գիտելիքներ են իմացել ամեն ինչում, էլի, ասենք Նյուտոնը նույնիսկ որ օրենքներն էլ ինքը շատ խորագետ թաքնագետ է եղել, ուզում եմ նույնիսկ այտենց ասենք, կամ ասենք Պյութագորեսի օրենքներ ենք, որ մենք դպրոցում այդ հին բաներից եմ սկսում գալ Պյութագորեսը մեծ թաքնագիտական, խորագիտական դպրոց է ունեցել ու տեղից է ամեն ինչ հիմքը, այսինքն արվեստում էլ Լեոնարդո դա Վինչին ինքը լավ խորագետ թաքնագետ է եղել, այսինքն բոլոր առաջատար երևույթները դրանք կրողներն են, դրա համար մենք պետք է առաջ գնանք նայենք, գոնե տեխնիկապես մենք շատ հետ ենք ամեն ինչով,
գոնե մեր գաղափարախոսության փիլիսոփայության այդ տեսանկյունից առաջնանք ու մեր դպրոցը աշխարհի մակարդակում ուզում եմ ասեմ ոչ թե որ մեր դպրոցն է, ընդհանուր որ մարդիկ ճիշտ անեն, որ ներքին ոչ թե գոռոզանան, այլ հասկանան, որ Հայաստանում էլ կարող է աշխարհի առաջնագույն թաքնագիտական խորագիտական դպրոցը լինի, որը աշխարհում կարող շատ քիչ կա։ Այդ մակարդակի դպրոցը դասընթացներով է, փուլերով է, առաջիկայում, ասենք, սեպտեմբերից ինչ որ էլի համալրում ունեք, ինչպես է մեխանիզմը։ Ոնց որ դպրոցը սովորական, ոնց որ դպրոց, նո շկոլական համակարգում, այդ կարգի ընդունած շկոլա, ասենք, ինքը տարին մի անգամ է ընդունելություն տեղ ունենում, իհարկե դասավանդող հələ դեռ միայն ես եմ, դեռ նու շուտով կլինեն, ասենք, էլի ուրիշ դասավանդումներ, դասավանդում եմ մենակ ես, ինքը տարին մի անգամ է, սեպտեմբերին։ Ընդունությունը որ ցանկանում է, տենց ինչ որ բան չկա, ընտրության, նու իհարկե ինչ որ մարդիկ իրանց շատերը չեն ընկալում, դուրս են գալիս, չեն շարունակում։ Հասկանալի է։ Ճանապարհը պիտի անցնեն։ Հա, պիտի անցնեն, ինքը շարունակական է, այսինքն ինքը մենք գնալով ավելի ներքին խորացում է գնում, ոչ թե ինչ որ մենակ լայնացում, ասենք ինֆորմացիայի քանակի շատացում չի, որովհետև հիմա քանի որ ինտերնետը կա, ինֆորմացիան ինչքան շատ է գալիս, ուղղակի սկսում է ոնց որ ասած արգելակել չընդունել, բայց ինֆորմացիան պետք է խորքային գնալ, դա ավելի խորքային, այսինքն բացել ավելի խոր գնալ։ Ուսուցչի մատուցմամբ եւ ոչ թե այսպես խառելած են գալիս։ Հա, այսինքն շատերը հիմա բոլորը կրթված են, կարում են կարդալ, գիտեն, ամեն ինչ կարան կարդան, լիքը հաղորդումներ, ամեն ինչ կա, բայց դրանք ընդհանուր մակերեսային են, խորքային չկան, չի կարա հաղորդումը խորքային տանի։ Ուղղակի շատ ցավալի է, որ մարդիկ չեն ընկալում, ինչա խորքային, որ կարա խորքը գնա։ Մի հատ օրինակ բերեմ, ես մի հատ ընկեր ունեմ, մոտ 25 տարի գնում է թրամարտիկության ու հիմնական քայլը, հին դպրոցը ճապոնական թրամարտիկության, իրանք նացենց հարվածի սենց թրով բան ունեն, 25 տարի հարվածն է մշակում ու ինչի է գալիս։ Իրանք շատ հարվածներ, տեխնիկաներ շատ չեն ընկնում, որտեղ ասենք որ ռազմի դաշտում կարևորը արագ առաջին հարված տալ ու թշնամին ոչինչ չնա, ինչի պետք է միլիոնատ ցենց տեխնիկան, որ կյանքդ մեկը դրանք չեն պահելու, կարևորը այս ամենաարագ այդ հարվածը բանան։ Հիմա դա այսինքն այդ հարվածի որակը խորքացրել է ամեն ոնց որ մարդիկ հոգնում ուզում են նոր բան, չէ, բայց ինքը գնում է խորքայինություն, այսինքն դրա վրա։ Ոնց որ Բրուս Լին կարում էր 10 սանտիմետրի վրա հարված տալ, մարդու կարող ողը ջարդեր, ինքը տեն չեն կարող բանալ։ Ինքը խորքային է գնացել, բնատուր է եղել, բայց մարդը կարա զարգացնի։ Դրանց էլ մենք խորքային դպրոցի իմաստը մեր սիրտը բացելն է, լավ մարդ դառնալը եւ երջանիկ լինելը։ Եւ վերջում ազգային նաեւ դառնել։ Ամենակարևորը որ ազգային։ Հասկացա, որ ձեր դպրոցը նաեւ ազգային է, որովհետեւ սովորաբար խորագետ թագնագիտական դպրոցներ աշխարհաքաղաքացի են ձևավորում եւ ուրախ եմ, որ ասեք ազգայինից դեպի աշխարհաքաղաքացի։ Ես էլ եմ դրա կողմնակից եւ վերջում, եթե մարդը հետաքրքրեց, ինչպես է ձեզ հետ կապվել, ինչպես է գտնելու Facebook-յան իմիջին, Դոնիկյան, ինչ լեզվով ռուսերեն եւ անգլերեն։ Երկու էջ ունեք։ Երկու էջ, հա, ռուսերեն եւ անգլերեն, որտեղ մի էջը վերջացել է 5000 լրացել է, հաջորդ էջն է բացած։ Կարան գրեն ինձ նամակ ու պայմանավորվենք, հա, դպրոցը ինքը հերարցարկվում է, այսինքն դասերը, այսինքն առանց փյուրքում է բոլորը։ Ինքնաբերել է որոշակի վճարի դիմաց, չէ՞։ Ահա, բոլորն էլ հա վճարով է, որովհետև հիմա պետք է մարդը ինչ որ բան Իրանից զոհաբերի, որ կարողանա ստանա։ Հա, դա ես առաջին 5 տարին ինքը եղել է ոնց որ առանց վճարի, հիմա որովհետև մարդիկ պիտի, երբ որ իրանք տալիս են ավելի լավ են ստանում, քան չեն տալիս։ Եվ այսպես շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հեռուստադիտողին հիշեցնեմ, որ վերելք հաղորդաշարը հյուրընկալեց խորագետ թաքնագետ փիլիսոփա Տարդատ Դոնիկյանին։ Մինչ նոր հանդիպում եթերում։